Ողջունում եմ հարգելի հեռուստադիտողներ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել եմ հասարակական գործիչ, ռեժիսոր Հովհաննես Իշխանյանին։ Բարի երեկո, պարոն Իշխանյան։ Շնորհակալություն, որ հրավերս ընդունեցիք ու այսօր այստեղ եք։ Սիրով։ Պարոն Իշխանյան, սկսենք օրախնդիր թեմաներից, իրադարձային թեմաներից։ Այսօր մուլտիտաբակի աշխատակիցները բողոքի ակցիա են իրականացնում, ընդ որում ամենատարբեր ժամանակաշրջաններում տեսնում ենք արդեն մի քանի օր շարունակ է, ինչ պարոն Ծառուկյանին պատկանող օբյեկտների աշխատակիցները իրենց բողոքի ձայնն են բարձրացնում եւ հաստ չեն այն իրողությունների հետ, ինչը կատարվում է այս օրերին մեր երկրում։ Առհասարակ նրանք ասում են, որ քաղաքական գինը վճարվում է նրանց աշխատավարձերով եւ նրանց կյանքի որակի մասով, ինչ կասեք դուք, ինչ է ստացվում այս ամենից։ Փաշինյանը դուրս է եկել պարոն Ծառուկյանի դեմ եւ տուժում է ըստ էության հասարակ շարքային քաղաքացին։ Ձեր կարծիքը այս մասով։ Դե Փաշինյանի համար աղքատությունը մարդկանց ուղեղում է, դա բազմիցս ասել է եւ հազար անգամ ասել է, որ իրանց չի հետաքրքրում մարդու սոցիալական իրավիճակը, չէ՞։ Հազար անգամ ասել է այդ տղան։ Հիմա օրինակ էս Ծառուկյանի, Սամվել Կարապետյանի, Արման Թաթոյանի եւ նաեւ Հայաստան դաշինքը իրենք առաջարկել են սոցիալական ծրագրեր, չէ՞, օրինակ ասենք Սամվել Կարապետյանը ասում էր 150,000 ծայրահեղ աղքատներին ամսական պետք է տան, եթե իշխանության կան։ Հայաստան դաշինքը ասում էր անվճար բարձրագույն կրթություն։ Թաթոյանին ասում էին, եթե 6 ամիս աշխատանքի ձգվել ես, 6 ամիս բանկ կստանաս, նպաստ կստանաս, Ծառուկյանին էլ ունեին նման դրույթներ։ Հիմա այդ իրանց խոստումներն էր, Նիկոլ Փաշինյանի խոստումը, գամ փրթեմ թափեմ ջարդեմ փշրեմ այդ խոստումներն։ Ունեզրկեմ եւ այլն։ Հա, հիմա ընտրակեղծիքների միջոցով կարողացան վերարտադրվել ու հիմա այդ փրթեմ թափեմ վիճակներն է, այսինքն քաղաքացին ընտրել էր, որ սոցիալական ապահովության որոշակի տարերով ապագա, բայց այս տղան որպեսի գա փրթի թափի եւ իր այդ բանը կնոպկան սխմի եւ բոլորը իրավապահ մարմինները ասած բացազատվեն եւ բռնեն փրթեն թափեն, դրանով է զբաղված։ Դա իհարկե հայ ժողովրդի կամքը չի, Հայաստանի քաղաքացիների կամքը չի եւ առհասարակ աշխարհի զարգացման եւ քաղաքակրթության կամքը չի, դա մի հոգի, որ պարզապես ուզում է տենց իր հիվանդագին մտքերը իշխեն, ինքը այդ անում է, բայց դա մի հատ ուրիշ խնդիր կա, որը մեր իրավական պետության ընկալման բանն է ցույց տալիս, էլի, բացն է ցույց տալիս։ Քրոնոլոգիական խնդիր կա բողոքի արտահայտման։ Երբ պարզ էր, որ ԲՀԿ-ից ձայները գողացան, ընդ որում ոչ միայն ԲՀԿ-ից, մյուսներից էլ են գողացել, հա, ամենայն հավանականությամբ 30% ձայն է կապան ստացել։ Ուղղակի թիրախում այս դեպքում ԲՀԿ-ին պետք էր հանել, որ գոնե ասենք այնտեղ սահմանադրության փոփոխությունների համար ավելի բարենպաստ իրավիճակ, փոփոխությունները չեն, սրանք նոր սահմանադրության են գնում, ոչ թե փոփոխություններ։ Ավելի բարենպաստ վիճակ ստեղծեն իրենց համար։ Ու այդ ժամանակ, երբ որ ընտրողի ձայնը գողացվել էր, տեսեք, այս բանը փաստորեն 60,000 մարդու ձայնը փաստացի է գողացվել, ել չենք ասում այն մյուսներին։ Այդ արդեն քաղաքացին պետք է իմանա, քաղաքացու համար պետք է դա լինի առաջին վիրավորանքը, որ իր քվեն իր ձայնը հաշվի չեն առել եւ դա պետք է լինի վիրավորանքը նաեւ այդ քաղաքական ուժերի, որովհետեւ այդ քաղաքական ուժերը փաստացի բանն են, երաշխավորն են այդ իրենց ընտրողների, իրենց քվեների։ Եվ այդ ժամանակ պետք է իրավական պետության այդ ավտոմատացումը տեղի ունենար, գործեր, բայց այդ ժամանակ չգործեց եւ մենք հիմա եկել ենք հասել ենք մի պահ, որտեղ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ տերոր են ուղղակի իրականացնում եւ դրա արդյունքում բողոքներ են լինում, այսինքն քրոնոլոգիան խախտված է, հա, այն ժամանակ պետքա լիներ, որպեսզի սրան չհասներ։ Ու այս իմաստով կարծում եմ, որ երկրում թե փիլիսոփաները, թե քաղաքագետները, թե հասարակագիտության այլ ներկայացուցիչները խնդիր ունեն հասարակության մեջ արտնացնելու իրավականության հանդեպ էմոցիոնալ զգացումները, մինչև որ հասկանան պատճառահետևանքայինությունը եւ հա, այդպես։
Տեսեք, նաև բողոքի ակցիաներից մեկի ժամանակ Կարմիկին, որն ասում էր, որ 2018 թվականին հայտնի դեպքերի ժամանակ ինքը եւ իր նման մի շարք մարդիկ փակել էին Երևան-Սևան ավտոճանապարհը, որպեսզի Փաշինյանը գար իշխանության, փոխվեր նրանց կյանքի որակը, բայց այսօր տեսնում են լրիվ հակառակ պատկերը եւ նույն կինը ասում է, որ եթե այսպես շարունակվի, ապա այո, եւս մեկ անգամ կփակի Երևան-Սևան ճանապարհը մայրուղին, որպեսզի Նիկոլ Փաշինյանը Սա ինչի հետևանքն է։ Սա նրա հետևանքն է, որ սահմանադրականությունը չի գործում Հայաստանում, Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագիրի բոլոր տղաները եւ աղջիկները խաբել են ժողովրդին, սա նրա հետևանքն է, որ Նիկոլ Փաշինյանի այն խոստումը, որ սուպերվարչապետական համակարգը պետք է վերացվի եւ նա եկավ ընդհակառակը սուպեր-պուպեր վարչապետական համակարգ սարքեց ու ընդ որում մենք գործ ունենք ոչ միայն սուպեր վարչապետական համակարգի հետ, մենք նաև գործ ունենք բացասական խառնվածքով անձի մոտ այդ սուպեր վարչապետական համակարգը, որտեղ կարող օրինակ լիներ, ասենք, այս համակարգը ինչ որ գործչի մոտ, որը Արցախը չհանձներ 150,000 մարդու էթնիկ չզտեր ու չասեր ոնց ուզում եք գնացեք ձեր ճարը տեսեք, պետություն չկա ձեզ համար, բանը Նիկոլ Փաշինյանի Այսինքն պետությունը դադարում է լինել մարդու կյանքի երաշխավորը։ Հա, պաստորեն է դա։ Հա, այդ իրավիճակն է, ընդհանրապես բոլոր անվտանգության երաշխավորություն, ամեն ինչից սկսած հիմա, ասենք, չգիտեմ, որ ի վերջո Նիկոլ Փաշինյանը հասցնի նրան, որ ասենք չի հասցնի, բայց ենթադրենք հասցնի նրան, որ ամբողջապես ցեղասպանություն իրականանա Հայաստանում, պետք է ասի դուք եք էլի, ձեր ուղեղում է ցեղասպանությունը, բայց այնինչ ինքը մարդկանց գլխին զենքը դնելով տանում է տեղամասեր, որպեսզի իրեն ընտրեն, հա, զենքը դնել նկատի ունեմ ճնշումները, բռնաճնշումները եւ այլն։ Ու բնականաբար այն ժամանակ 2018 թվականին ճիշտ էր փողոցը փակելը, որպեսզի այդ որովհետև այն ժամանակվա անարդարությունը տեղ էր, հիմա ճիշտ է փողոցը փակելը սրա համար։ Իհարկե 2018-ի գինը, որը վճարեցինք բոլորս Հայաստանի քաղաքացիներից, ոչ մեկս արժանի չէինք դրան եւ դրա համար պիտի անձնապես պատասխան տա, դա գողացված հեղափոխություն էր։ Նա գողացավ ժողովրդից հեղափոխությունը եւ գողացավ ժողովրդից իշխանությունը եւ ժողովուրդը նորից պետք է իշխանությունը, այո, վերականգնի ազատագրի Հայաստանը։ Պարոն Իշխանյան, արդեն մի քանի օր է, ինչ պարոն Ծառուկյանի հետ կապված իրողությունները իսկապես չի մարսվում քաղաքացիների կողմից եւ ամենատարբեր հարցումների շրջանակներում պարզ է դառնում, որ իսկապես քաղաքացիները հաստ չեն այն իրողությունների հետ, ինչը կատարվում է եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության շրջանակներում եւ պարոն Ծառուկյանի հետ կապված։ Այս սա ինչի մասին է խոսում, միթե սա արվում է, որպեսզի քաղաքացիների իմունիտետը թուլացվի։ Դե դա էլ ինքը այդ կողմնակի բազմաթիվ ազդեցություններ է թույլ տալիս։ Մեկը քաղաքացիների իմունիտետը թուլացվի, մյուսը որպեսզի շուտով երբ որ գտնեն ազգային ժողովը, պետքա փորձեն մի հոգի գողանան, չէ՞։ Ասենք այդ ցուցակում ինչ որ վախեր, մյուսը որպեսզի շուտով երբ որ սրանք փորձելու են սահմանադրության այդ կեղծակվեն անցկացնել կրկին կեղծելով մարդկանց արդեն սկսել են կեղծել, որոշակի քաղաքացիներ զրկել են ընտրական իրավունքից։ Ես կոչ եմ անում, որ այդ քաղաքացիները գան եւ իրացնեն իրենց ընտրական իրավունքը, ոչ մեկ իրավունք չունի իրենց ընտրական իրավունքից զրկելու։ Եվ այդ կոչը անընդհատ եմ անելու, նույնիսկ միասին այդ իրավունքը կիրացնենք։ Ինչևէ, ի վերջո այս կյանքը եւ հատկապես քաղաքական գործիչները ինքը սպորտի պես մարդը ուզում է հաղթել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը բոլոր կանոնները խախտելով ինքը պարզապես ուզում է հաղթել։ Հիմա աննորմալ վիճակի մեջ է Հայաստանը, իրավական, սոցիալական եւ մնացած, ասենք, արժեհամակարգային իմաստով նորմալիզացված է այն, որ մի հատ, ասենք, դեղին մամուլի խմբագիր, որ սաղ կյանք զտպարտություն արը, կարա ասի սատկացնելու եմ, ես եմ անելու եմ անելու, ասի բոլոր ոչ մեկը գաղտնիք չունեք, չգիտեմ, ԱԱԾ-ն ինչ ուզի կհրապարակի, սա աննորմալ, ամենաաննորմալ պայմաններն են, որը սա նորմալացրել է, հա, եւ ինքը դա կարողացել է անել այն պատճառով, որովհետեւ Արցախի հանձնումը ժամանակավոր մարսել է։ Ինքը մի կարմիր գիծ է անցել, որի համար պատասխանատվության չի ենթարկվել եւ իր համար այնտեղ արդեն բանը տիեզերք է, անկարմիր գծերի, հա, բանը տիեզերք է։ Ապրում է իր կոմֆորտ զոնայում, ինչպես ընդունված է ասել։
Ճիշտ եմ հասկանում։ Իր կոմֆորտ զոնան իշխանությունն է, եթե նա կորցրեց իշխանությունը, ինքը ոչ միայն ընկնում է դիսկոմֆորտ զոնայի մեջ, այլ ինքը ընկնում է մի հատ զոնայի մեջ, որտեղ սև անցքի մեջ, այսպես տիեզերական կանոններով ասած, որտեղից այլևս, չգիտեմ, իր ոչ միայն կյանքն է այդտեղ ավարտվում, նաև հետագա քպատիպ մարդ, այսինքն ոնց է ֆաշիզմը եղավ, հա, ի վերջո ինչ եղավ ֆաշիզմի հետ մինչև հիմա տեսեք ոնց է վճարում, ասենք Գերմանիան այդ իրանց գործած հանցանքների համար կամ հենց այդ նացիոնալ սոցիալիստական կուսակցությունը իր կատարած հանցանքների համար։ Մի խոսքով բնականաբար դրա համար պետք է ինքը դառնա ավելի ու ավելի բռնապետ։ Ժողովուրդը իրան չի ընդունում, բայց ինքը պետք է ամեն ինչ անի, որ իշխանությունը վերարտադրի, որպեսզի ապահովի իր անձնական կյանքը, հա։ Հիմա իր համար է դա բանը իշխանությունը իր ուղեղում է, էլի։ Պարոն Իշխանյան, վստահաբար տեսել եք այն կադրերը, որոնք հրապարակվեցին պարոն Ծառուկյանի կալանավորման ձերբակալման դեպքերը, իհարկե։ Այդ դուք ռեժիսոր եք մասնագիտությամբ եւ հետաքրքիր է ձեր դիրքորոշումը այս տեսանյութի մասով։ Այստեղ բեմադրական ինչ-որ աշխատանքներ տեսնում եք։ Իհարկե, բնական ոչ միայն բեմադրական, ինչպես կգնահատեք այս բեմադրությունը, մոնտաժը, ձայնային, ուրեմն մոնտաժը եւ առհասարակ։ Շատ ծաղելի, ասենք հասկանում եք, ես ուրեմն մենք բոլորս գիտենք, որ մի հատ ինչ-որ դեղին մամուլի խմբագիր լիքը տենց բանով բիլակավոր պարապած տղաների դիմակավոր հրահանգել է, որպեսզի գնան Գագիկ Ծառուկյանին վռնդան։ Այնտեղ տենց բանը իրար մեջ խոսացել են, բան տղեկա ասել են, դե ես սենց կանեմ, դու սենց կողքից սենց բան կանես, սենց պատմոշկալ կտանք, բան կանենք, կգցենք։ Բայց գիտեք, հետաքրքիրն է, որ սրանք չեն հասկանում, որ իրավիճակը փոխվել։ Եթե 2018 թվականին ժողովրդի էйֆորիայի վրա Մանվել Գրիգորյանին այտենց ստորացուցիչ կերպ ցույց տալը իրենց ժողովրդի մոտ բարձր տրամադրություններ արդյունացնում, որովհետև ի վերջո այդ 30 տարվա այդ անարդարության այդ բաներն էր, հաճույքներն, կտղուցքներն էր, հա, կտղուցքը գիտեք չէ՞, ինչն է արգազմը։ Հա, այդ հաճույքներն էր ապրում ժողովուրդը, այս իրավիճակում, երբ որ սրանք Արցախ են հանձնել 150,000 մարդ են էթնիկ զտել, Գորիսկապան ճանապարհն են տվել, հղի կնոջ են գցել ավտոյի տակ, Արմեն Գրիգորյանն է մահացել բանտումի դեպքում, կարծում վաղն է հենց օրը նրա մահվան։ Ու այս ապօրինությունների հետո ձայներն են գողացել եւ այլն, այս պայմաններում դրան գումարած, որ Ծառուկյանի ձայներն են գողացել հենց այս շոուը, որ իրանք անում են, իրանց դեմ է աշխատում։ Ի վերջո ինչի համար են այս շոուերը անում, որովհետև ամեն այսպիսի հեղինակություն, ոնց որ իր հետևորդները տենց հայրական բաներով են, աչքով են նայում։ Եվ երբ որ ինչ որ ասենք, չգիտեմ, տենց հեղինակությանը տապալում են գետնին, իրանց կարծիքով պետք է այդ հեղինակությունը ավարտվի։ Եվ ես կարծում եմ, որ Մանվել Գրիգորյանի հարցում դա աշխատել էր, որովհետև Մանվել Գրիգորյանի հետևը բանակում բազմաթիվ տարբեր աստիճանների սպայակազմ կար եւ այդ սպաների մեջքը որոշակի կոտրել էին, բայց այս պարագայում չի ստացվում, որովհետեւ հակառակ էֆեկտն է ստացվում։ Հա, հակառակ էֆեկտն է ստացվում, որովհետեւ նայեք, օրինակ եթե մինչև երկրորդ համաշխարհային պատերազմ բան ուժի լեզուներ, հա, հաղթողը Հիտլերի ոչնչացումից հետո ստեղծվեց այդ մարդու իրավունքների հռչակագիր, մարդու իրավունքներ եւ այլն, մարդու իրավունքների գերակայություն, որպեսզի թույլին պաշտպանեն։ Ու հիմա եթե այս Նիկոլ Փաշինյանական իրավիճակը նայենք, այդ ոնց որ եկավ այդ շրջանը, որ կարողացան ուժին հաղթել, ուժ ցույց տալով, բայց հիմա նորից մարդկանց փիլիսոփայությունը պաշտպանության վերադառնում է դեպի նրան, ում որ Նիկոլ Փաշինյանը ասած բռնաճնշումների է ենթարկում, նրանց պաշտպանելուն է, այսինքն դեպի արդարություն է գալիս, որովհետև ըստ Արիստոտելի թույլին չճնշելն է, էլի արդարությունը։ Տեսեք, պարոն Իշխանյան, եւ նախընտրական process-ներում եւ հետընտրական process-ներում Նիկոլ Փաշինյանն ամենատարբեր տեսանյութերում ասում էր, որ ունե զրկելու եմ, կզացնելու եմ եւ այլն նմանատիպ բառեր։ Պատկերացրեք, Հայաստանի Հանրապետության վարչապետը այդպես բաներ է ասում եւ մենք պարզապես քննարկում ենք դա, դա նորմալ չի, չէ՞։ Դա ինչ է ստացվում այս ամենից։ Արդյոք սա այն Փաշինյանն է, որը այլևս չի թաքնվում իրեն ժողովրդավար կերպարի ետևում եւ ասում է այն ամենը, ինչը որ պատրաստվում է ապագայում իրականացնել։ Ինչու կորցրեց իր այն կերպարը, որով եկել էր 2018 թվականին։ Ինչու եւ ինչպես։ Պատճառ կա դրան։ Նախ պետք էր 2018-ին խաբել, որպեսզի գար իշխանության։ Ցավոք սրտի
նրա մոտ ստացվեց, որտեղ 2008 թվականին նրա մոտ չստացվեց։ 2008 թվականին նրանք ասում էին այդ արցախցիների նկատմամբ ատելություն էին տարածում, ասում էին պետքա հետ ուղարկենք իրանց մի խոսքով Հայաստանից դուրս շպրտենք։ Այդ ատելության քշելու մասին էին ընդ որում խոսում։ Ինչի մասին։ Հա, քշելու, Հայաստանից քշելու մասին էին խոսում։ Նույնիսկ մի լուսանկարիչ Անահիտ Հայրապետյան կա, ասում է, որ առաջին անգամ ես բան էի զգում, տագնապ էի զգում իմ ինքնությունից, որ Արցախցի եմ, հա, դա 2008 թվականի պատմությունն է։ Դա չաշխատեց, հետո հասկացան, որ այնուամենայնիվ պետքա ռիբրենդինգ անեն, ու սկսեցին ռիբրենդինգ անել, Նիկոլ Փաշինյանը դարձավ հանրապետական կուսակցությունից ավելի ազգայնական, հանրապետականներին մեղադրելով թե տարածքային կորուստների, թե Արցախը հանձնելու մեջ, թե բլիցկրիգով ինչ որ բաներ եւ այլն բան, եւ կարողացավ այդ ազգային շերտին ու այդ սոցիալական անարդարության եւ ինչպես նաեւ ասենք այդ սահմանադրության փոփոխության ֆոնի վրա խափելով գալ հասնել դրան։ Իհարկե միանգամից ժողովրդավարական այդ դեմքը պատրվեց, երբ որ ազգային ժողովը շրջափակեցին, դատաները շրջափակեցին, փռեմ ասֆալտին կոչերը արեցին, սև ու սպիտակների բաժանեցին, բայց էյֆորիան այնքան մեծ էր եւ այդ հաճույքը, որ վերջապես նախորդ բանից համակարգից ազատվել են, որ շատերը բան չարեցին, չնկատեցին այդ ժողովրդավարացման տապալումը այդ ժամանակ։ Հետո երբ որ ու ինքը անընդհատ ստանում էր Եվրոպայի աջակցությունը, այսինքն ի վերջո պետք է հասկանանք, որ այս մարդու իրանքների ժողովրդավարության հոսքը, պաշտպանությունը գալիս էր Եվրոպայից։ Իսկ ինչքան սրվում է Ռուսաստան եւ Եվրոպա այդ հարաբերությունները, այնքան Եվրոպային ավելի պետք էր ոչ թե մարդու իրանքների ժողովրդավարության, այլ պետք էր կառավարելի մեկը, որին կարա ուղղորդի Ռուսաստանի դեմ։ Եվ քանի Փաշինյանին այդ ինքը իր հանցագործությունները կատարում էր, ստանում էր Եվրոպայի աջակցությունը, այսինքն չկար այն հակակշռող մեխանիզմը տեղը, որպեսզի ասեր ընկեր ջան, ես ինչ ես անում։ Դուք պատկերացրեք, այս ինչ որ ինքը անում է, պատկերացրեք նախորդ իշխանություններից որևէ մեկը սրա 0.01% աներ։ Իզգո էր դառնալու։ Այսօր ասացին մեր բանի ժամանակ, կարծեմ Երևան Բոզյանը ճիշտ ասաց, persona non grata էր դառնալու։ Հիմա այս պայմաններում, երբ որ աշխարհում այս դաժան հակամարտություններն է գնում, այդտեղ մարդու իրավունքները զիջում է։ Եվ իրականում ոչ միայն Հայաստանում, այլ նաև Ադրբեջանում։ Օրինակ, երբ որ ֆոն դեր Լայենը, Մայա Կալասը գնում են Ադրբեջան եւ Եվրոխորհուրդը նրանց կոչ է անում, որպեսզի խոսան Ադրբեջանի քաղբանտարկյալներից, որոնց թիվը 375 է, դա ռեկորդային թիվ է։ Նաև այնտեղ սպանում են նաև քաղբանտարկյալներին։ Իրենք գնում են այնտեղ ու չեն խոսում դրա մասին։ Իրենք խոսում են խաղաղության գործընթացի մասին։ Այսինքն խաղաղության գործընթացի հիման վրա նրանք զիջել են մարդու իրավունքները։ Դուք իրար հետ լավ եղեք Ադրբեջան, Հայաստան, որովհետեւ մենք ձեզ ուղղորդենք Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի։ Ժողովրդին ինչ լինում է թող լինի։ Ինչ լինում է թող լինի, ինչ մարդու իրավունքներ, ինչ բան։ Հա, ինչ լինում է թող լինի։ Պետք լինի մենք ձեզ կասենք դուք ժողովրդավար եք, պետք լինի կասենք դուք աննախադեպ եք ձեր մարդու իրավունքները։ Կամ անվտանգ է պետությունը։ Փաստորեն խաղաղության բանտարկյալներն են այսօր։ Իսկ իրական խաղաղությունը այն ժամանակ կհաստատվի, երբ որ Ադրբեջանի եւ Հայաստանի քաղբանտարկյալները ազատվեն եւ թե Ադրբեջանում, թե Հայաստանում ժողովուրդը վերադարձնի իշխանությունը իր ձեռք։ Պարոն Իշխանյան, զուգահեռաբար տեսնում ենք, որ վերջին ժամանակահատվածներում ժողովրդի ամենատարբեր շերտերով խոսվում է նրա մասին, որ վախի մթնոլորտ է տարածվում մեր երկրում, վախենում են անգամ սովորական հարցումների ժամանակ տեսախցիկի առջև խոսել, բայց զուգահեռաբար ասում են, որ Հայաստանի Հանրապետությունում ազատ խոսքը այլևս այսքան այս մասշտաբներով ազատ չի եղել, որքան որ հիմա է տիրում։ Բայց զուգահեռաբար որքանով է սա վտանգավոր հենց պետության համար, հա, երբ ժողովուրդը նմանատիպ վախի մթնոլորտում է ապրում եւ տեսնում է, որ ամեն առավոտ արթնանում է եւ նայելով նրա հոսը տեսնում է, որ եւս մեկ մարդ ձերբակալվել է, այնուհետեւ կալանավորվել են, որում առաջ են քաշվում ամենատարբեր ծանր մեղադրանքները, որին կանդրադառնանք հաջորդիվ։ Դա կախված է նրանից, թե մենք ինչ պետություն ենք երազում եւ ինչ պետություն ենք ստեղծում։ Իմ ներքին իմ զգացողությունը այն է, որ Հայաստանում պետք է մարդը լինի ուժեղ, քանի որ իմ ընտանիքի անդամներն են, նրանք պետք է լինեն ուժեղ թե իրենց կարծիքի, այսինքն լինեն ինքնավստահ,
թե կրթության, թե որովհետև դու ինչքան քո, ասենք, եթե վերցնում ենք, որ պետությունը այդ համակարգն է, պետության ներսում մարդիկ տարերն են եւ այդ տարերի միջոցով այդ համակարգը գործում, ինչքան մեր ներսում տարերը ուժեղ են, այնքան համակարգը ավելի կայուն եւ ուժեղ է։ Հիմա մենք պետության հետ գործ չունենք, մենք գործ ունենք մեկ անձի հետ։ Մեկ անձը որոշել է, որ ինքը ինչ ուզի, պետք է այդպես չի լինում։ Սա այս պետությունը դու իր հոր տնից չի բերած։ Չնայած իր հայրը նորմալ մարդ էր, ոնց որ Աստված հոգին լուսավորի, բայց ամեն դեպքում այս պետությունը մեր բոլորի ժառանգածն է, այդ թվում մեր պապերը այս պետության համար, բոլորիս պապերը կռիվ են անում, որպեսզի մենք անկախ պետություն ժառանգենք։ Եվ հիմա եկել է ինչ-որ մեկը, որ հանձնում է մեր հայրենիքի ինչ-որ մաս, ու ասում է, դե որ հանձնել եմ, հիմա պետք է փորձեմ ամեն ինչ անեմ, որ մնամ ու այդ տարերին ոչնչացնելով։ Մասնագետներին հանում է, թե պետական համալսարանից, թե աշխատատեղերից, տեսակ Արցախցի կնոջը սողում բանը պոլիկլինիկայի բժիշկուն, թե ասենք ցեղասպանության թանգարանից գիրք նվիրելու համար հանեց։ Այսինքն մի հատ կիսագրագետ ինչ-որ մեկը եկել է մասնագետներին հանում է, այդ մասնագետները չեն կարող իրանց ներդրումը ունենան պետության զարգացման հարցում։ Բայց արդյոք պետությունն այս ամենի համատեքստում մտահոգ է իր քաղաքացիների կյանքի որակի մասով։ Ոչ իհարկե, ասել է աղքատությունը մարդկանց ուղեղում է։ Ինչով է, նա ասենք 10,000 դրամ թոշակ կաշառք էր տալիս, հիմա քթներից բերում է։ Ապահովագրություն էին մցրել, հիմա քթներից բերում է։ Բայց կաշառքի համար էլի այդ ամեն ինչը։ Պետությունը իր քաղաքացիների համար եթե մտահոգ լիներ, երբեք ապօրինի սենց աշխատանքից չէր հեռացնի։ Աշխատանքային իրավունքները այսպես չէր խախտի։ Դրա համար չի կա։ Իսկ ինչ վերաբերում է վախենում են խոսել, օրինակ հիմա Ոսկե ծիրանն է 3 բացումներ ու Ոսկե ծիրանում մենք էլ ֆիլմ ունենք, ես եւ Սուրեն Բելյանը ռեժիսոր, որը հենց մի քանի անգամ բռնագաղթած հայերի մասին է, ասենք սովետական տարիներին Ադրբեջանից, այդ վերջին տարիներին այդ բանով բռնագաղթը ու մեկ էլ Արցախից ու Սուրենը ոնց որ փորձում է հասկանալ թե ինչ է նշանակում ադրբեջանցիներ բնակեցնել Հայաստանում ըստ այդ ընտանիքների պատմության։ Ու մենք այդ նկարահանումների ժամանակ Ամասիա էինք գնացել, որտեղ փորձում ենք մարդ գտնեինք, որը կխոսա, որտեղ Ամասիան համ վտանգի տակ է, որ կարող է բան անեն բնակեցնեն ադրբեջանցիներին։ Համել մի հատ ադրբեջանցի մտել էր այնտեղ, ասես նկարել էր իրան, սա մեր երկիրն է, բոլորդ կգաք, գնում էր ոստիկանների հետ էր խոսում։ Ու այդ ընթացքում մենք չենք կարող որևէ մեկին, ով իմանում էր ինչի համար ենք եկել, խնդրում էր, ասում էր ուղղակի աղաչում էր, մի նկարեք մեզ։ Հետո սկսեցին մեզ հետևել։ Ամենայն հավանականությամբ ազգային անվտանգության ծառայության մեր տղաներն էին։ Իբր եկել ենք ինչ անենք, եկել ենք մեր թեմաներով ֆիլմ ենք անում։ Մի խոսքով, sense մի հատ ահավոր վիճակ էր, վախեցած մթնոլորտ էր, դե բնականաբար Ամասիայի մեջ սրանք հաղթեցին, որովհետև այդ ասում եմ, զենքը գլխին մարդկանց տանում են քվեարկելու։ Նույնիսկ ով մտածում է, որ զենքը գլխին չի, մեկը զենքը գլխին է։ Ու հա, այսինքն այդ վախը իրանք ինքնացենզուրայի են, այնքան են հասցրել, մարդը ինքն իրանա ցենզուրա անում, այսինքն պարտադիր չի դու նույնիսկ գաս, ասես ձենդ կկտրես։ Մարդը արդեն այդ բանը հիշողությունը ունի, թե օրինակ Սամվել Կարապետյանին կալանավորել են, որտեղ եկեղեցին պաշտպանեց, ու այդ ինքնասենզուրայի մեջ է։ Ու քաղաքական գործիչների, հանրային գործիչների, իրավապաշտպանների խնդիրն է մարդկանց մեջից այդ վախը հանելը, որ ազատ մարդիկ լինեն։ Իմիջիայլոց նաև այդ ֆիլմի մասին, որը մեզ դիտողները կարող են ամսի 18-ին ժամը 5-ին կինոտուն ցուցադրությունը լինելու է, ֆիլմից 2 հոգի այս պահին փաստորեն բանը ապօրինի կալանավորված է, Խաղ Բանտարկյալը, մեկը ֆիլմի պրոդյուսեր Ավետիք Չալաբյանն է, որը արդեն երկրորդ անգամ են մարդու կյանքից օրեր խլում, որտեղ մի անգամ էլ են։ Մյուսը որ արդարացվեց առաջին, ուրեմն վճռով, դատարանի վճռով։ Հա, այնտեղ հենց այդ գործը այդպես շարունակվում է, այդպես բանը։ Հա, մյուսը Կարապետ Պողոսյանը, որը նույնպես իրանել են արդեն երկրորդ անգամ, ինքն էլ է մի անգամ նստել։ Մի տարի էր թե ինչքան է նստեց ու Կարապետ Պողոսյանը ֆիլմի մեջ կա հերոսներից, այդ Ամասիայի ճանապարհը իրար հետ են կանցնում։ Այսինքն
Սենց բան ինձ հետ չէր եղել, հա, ես հիմա ասենք փառատոնում ֆիլմս գնում եմ 2 հոգի ֆիլմից, բանը ապուրինի նստած։ Ինչ է ստացվում, ինչպեսի պետություն ունեք այս պահի դրությամբ ամբողջատիրական։ Այս պահին ամբողջատիրության սահմանման մեջ չի տեղավորվում միայն բազմակուսակցական համակարգը, որը ես կասկած չունեմ, սրանք իրանց սահմանադրությամբ բանի են անելու, որոշակի մեխանիզմներ են ստեղծելու կուսակցությունների դեմ եւ որոշ անկախ լրատվամիջոցներ դեռևս այդ չի մտնում, բայց իրանք գնալով դեպի դա են տանում եւ մեր խնդիրն է, որ կանգնեցնենք դա եւ հնարավորությունները կան եւ դա լինելու է։ Պարոն Իշխանյան, խնդրեմ նաեւ անդրադառնանք հետեւյալին, այ ինչու չի մարզվում Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից հավաքված այն քվեները, որոնք ըստ էության հավաքվեցին, այնուհետեւ ուրեմն գողացվեցին կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Շատ պարզ, որովհետեւ փաստորեն ԲՀԿ-ն պայմանավորվածության չգնաց հետները։ Ի վերջո հասկանալի է, չէ, որ այդ 0.06% որ տենց կիսանկարած տենց վիճակով տենց պահում էին, տենց ինչ որ ինտերվալով ժամանակի, ապա պիտի որ գնային պայմանավորվածության կմտնես խորհրդարան, քո բանը կտաս ինձ հետ կհամագործակցես, հակառակ դեպքում կջարդեմ, կփշրեմ, կտամ եւ ողջունելի է որ ԲՀԿ-ն պայմանավորվածության չգնաց, որովհետեւ Հայաստանում այսօր ոչ թե ԱԱԾ-ի կողմից մարդուն գետնին գցելն է բան տաբու, այլ տաբու է սրանց հետ համագործակցելը եւ այդ տաբուն պետք է ավելի ու ավելի արմատանա։ Ու մի բան էլ ասեմ, հետաքրքիր է որ մենք մեր պատմությունից միշտ լսել ենք որ մեծահարուստները համագործակցում էին թուրք ասքյալների հետ, նրանց փող էին տալիս, որպեսզի նրանց բան այն մյուսներին ցեղասպանեք, մեծ հանգիստորը դե ի վերջո իրանց էլ ցեղասպանեցին։ Բայց հետաքրքիր է որ այս արդի պատմության մեջ մենք ունենք մեծահարուստներ, որոնք փաստորեն գնացին են զոհողությունների, հրաժարվելով զոհասեղան դնելով ամեն ինչ, որպեսզի իրենց ինքնությունը շարունակեն եւ կարծում եմ այդ մարդկանց անունները կարելի է հնչեցնել, դա սկսվեց իհարկե Ռուբեն Վարդանյանը, որ գնաց Արցախ, Սամվել Կարապետյանը, որ եկավ մասնակցեց սրանու, ասենք եկեղեցու դեմ այս ոտնձգություններին, հա ու նաև տեսնում ենք արդեն Գագիկ Ծառուկյանը, Ռուբեն Հայրապետյանին կարող ավելացնենք, որ չգնաց սրանց հետ համագործակցության, այլ մնաց իր սկզբունքներին տեր եւ այլն։ Նենց որ իրականում մենք հիմա չենք զգում, բայց այն Մովսես Խորենացու այդ ողբի այդ հատվածը կա, որ սաղին քննադատում է, այստեղ լուսավոր լիքը կետեր կան, էլի ես մեր շրջանում։ Հենվենք այդ լուսավոր կետերից։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, ինչի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ զրուցումը հասարակական գործիչ ռեժիսոր Հովհաննես Իշխանյանի հետ։ Շնորհակալություն մեզ հետևելու համար։